1:30 ա եղել ու զանգել ենք 911, մինչև եկան արդեն 2-ից 15 պակաս էր։ Լես կարգի փլված չէր, որ իրենք եկան, այդ ԱԻՆ-ի տղեկը։ Ну, հիմնականում հա, աստիճանաբար է ինքը փլվել, միանգամից սենց չի գնացել ներս։ Աստիճանաբար սկսեց այն կողմից, խոհանոցից։ Ձենը լսվավ, մի քիչ իջավ, հետո գնալով այն կողմը իջավ, ստեղ սառնարան լվացքի մեքենան սա ստեղ ա դրված եղել։ Զգացինք, որ գնալով այդ հումա, փլվում է, մի կերպ դուրս բերեցինք այդ երկուսը, դե մնացած այն գազ, շկաֆ էլ չենք կարա դուրս բերենք։ Եթե այնտեղ էլ գնանք, մենք ենք հետը իջնելու։ Ու տղեկը ստեղ են, որ աստիճանաբար գնալով այս վիճակը դարձավ, այս հիմնական այս դիկ վիճակն էլ եղել է մոտ այս մի երկու ժամվա ընթացքում, առավոտը։ Ճիշտ է, սենց առանձնացած էր, բայց այդ կարգի իջած չէր։ Ինքը ինքն իրան գնալով, սենց այդ հումա էլի աստիճանաբար փլվում։ Ասենք ոչ ճիշտ սարքված լինել։ Իսկ ներքևը ի՞նչ է։ Ներքևը նկուղ է, հա, հիմա տենց որ կարող իջնենք, տենենք, ներքևը նկուղ է։ Իսկ ստեղ որ կանգնած եմ, նրա համար չի փլվել, որովհետև ստեղ շուտվանից սենց ավտոյի վերխ կար դրած, այտենց ուղղակի բնազդաբար դրել էինք, հետո որ սենց նստել է, այդ վերխը իրան հենասյուն ա ոնց որ ասած եղել։ Ու հիմա տենց պահում է, եթե հետի այն կողմ քաշվի, էս էլ այսենց կիջնի ու էլ հնարավոր չի լինի, որ թեկուզ սենց անցնենք։ Տանը 14 հոգի ենք։ 14։ 8 անչափահաս երեխա, մաման, պապան, տատի, պապի, մեկ է մնացածը չափահաս երեխեք։ Ընդհանուր 11 երեխա են։ Բոլորը տանն եք եղել այդ Հա, բոլորը ստեղ ենք ապրում ու ստեղ ենք եղել այդ պահին։ Դե գիշերը 1:30 կողմերն էր։ Իսկ հիմա որտեղ են ընտանիքը։ Դե կեսը պապայիս հոպարի տունն են, կողքի տունն են։ Կեսն էլ մի ուրիշ տեղ է։ Գիշերն են գնացել։ Սա ձեր տունն է։ Հա, էս մեր տունն է, մենք ստեղ ենք ապրում։ Ինչքան ժամանակ է որ այստեղ եք ապրում։ Ինչ ծնվել ենք, ստեղ ենք ապրում։ Նման դեպք չի եղել։ Չէ, ընդհանրապես չի եղել։ Գիտենք, որ բաներ, ուղղակի պետքա սպասում ենք օրերը տաքանալ, որ մենք մեր ուժերով ինչքան հնարավոր էր սարքենք։ Էն էլ սենց անսպասելի, չսպասեց մեր ուժերին կամ եղանակը տաքանալուն, ինքը իրան փլվեց։ Կգտնվեն մարդիկ, որոնք խիղճ կունենան կամ, ասենք, կիմանան էլի, որ ինչ որ չափով իրանց խնդիրն էլ է էս։ Ժողովրդի խնդիրը նաև վերևների խնդիրն էլ ա լինում, էլի։